Ոնց կարելի է կառավարության նիստին դրա մասին խոսալ։ Կառավարությունը այնտեղն է եւ կառավարության նիստն է, որը ինչի մասին չխոսվեց ստեղ, այդ նշանակում է այդ հարցը չի լուծվելու։ Այդ նշանակում է այդ պրոբլեմը շարունակելու է գոյություն ունենալ։ Եւ հետեւաբար այո, այո, ինչ որ ասում եք համաձայն եմ, բայց առողջ ապրելակերպը պարտվում է, որովհետեւ մյուսները իրանց բրենդինգի վրա դնում են միլիարդներ, ֆորմալ եւ ոչ ֆորմալ բրենդինգի վրա դնում են միլիարդներ, առողջ ապրելակերպի բրենդինգը կոտրելու համար դնում են միլիարդներ, որովհետեւ այդքան արախ պետք է ծախվի, այդքան ծխախոտ պետք է ծախվի, էլ չեմ ասում այդքան դեղ պետք է ծախվի, բա որ չհիվանդանանք դեղը որտեղ ծախվի, ով պետք է առնի այդ դեղը։ Եւ այլն եւ այդպես շարունակ։ Հետեւաբար հիմա այս խնդիրը կառավարության կառավարությունն է այն մարմինը, որը ունի շահագրգռություն բրենդավորելու, գրավիչ դարձնելու առողջ ապրելակերպը։ Մի քանի հատ էլ կարող է ոլորտի պրոֆեսիոնալ ընկերություններ, որոնք մեր հնայի մեջ 0.0000001% են կազմում։ Հետևաբար կառավարությունն է այն սուբյեկտը, որը պետքա բրենդավորի առողջ ապրելակերպը եւ մեր համապատասխան առաջինը ԿԳՄՍ-ն եւ առողջապահության նախարարությունը կառավարության մյուս օղակների հետ։ Եկեք բրենդավորենք առողջ ապրելակերպը։ Հիմա մենք որ վարչապետի գավաթ ենք անում, ինչի համար ենք անում։ Մարդ էլ կա կար ասի, այս չհասկաց, այս երկրի վարչապետը պարա, պա գնում են նստում նայում թե ոնց են երեխեքը լողում, գնում են նստում նայում թե ոնց են երեխեքը թենիս։ Դա բրենդավորման այդ բանի մասա, որը մենք հələ շատ նախնական, շատ շատ բան տնայնագործական ենք անում։ Դա պետքա գնալով դառնա ավելի ու ավելի պրոֆեսիոնալ։ Եվ հետևաբար առողջ ապրելակերպի բրենդինգը դառնում է մեր առաջիկա կարևոր անելիքը, մանավանդ որ մենք ենթակառուցվածքները արդեն շատ թե քիչ ստեղծել ենք։ Շատ թե քիչ ստեղծել ենք եւ մեր սպորտի զարգացման ռազմավարությամբ, առողջապահության զարգացման ռազմավարությամբ, այո, ճանապարհներով եւ այլն, որտեղ վազելու համար էլ է տեղ պետք։ Կանաչ գոտիների, զբոսայգիների բանով եւ այդ էլի մի քանի նախագծեր կան, որ ներկայացվել են, ես նախնական հավանություն եմ տվել այդ նախագծերին, այդ ամեն ինչը պետք է բան անենք։ Դա պետք է դառնա ուղղակի սովորական առօրյայի մաս եւ քաջալերվի հանրության կողմից, քաջալերվի։ Սա ամենակարևոր բանն է։